Աղջի կնիկ։ Աջան, աջան, աջան։ Ես մեռնեմ եմ։ Տա բա ինչ գրողը ցավ է սա։ Այ, արա, մեզ էլ ասա, էս դաժան ճակատագիր, արա։ Բժշկի հետ խոսացի։ Բա ես դրա տիրո ասա։ Ասեց, այսօր էգուց ես։ Ավելի ճիշտ այսօր։ Այ, ես ինչ ես ասա։ Կնիկ։ Ջան, ջան, ջան։ Դե քանի հրաժեշտի պահը հասունացել է, խնդրեմ եմ էլի, վերջի ցանկությունս մի հատի կատարածենք, Ասա, էլի։ Ինչ ես ուզում։ Ես իմ, դու պիտի ասես։ Ուզում ես պարաշուտով թռնես։ Արա, այ, դոտ գլուխ պարա, արա, ոնց թե պարաշուտով ես էս հալես ոնց թռնեմ, ինձի կարան մաքսիմում վերևից գցեն ներքև առանց պարաշուտ։ Չէ, ավելի հետաքրքիր։ Ասա, ինչ ես ուզում։ Արա, ուզում եմ մինչև շունչս փչելը, մի հատ գնամ ծերեդ էլի գամ։ Դժվար այ պիծա։ Մենք քո սրահը Էրեբունի ենք վերցրել, ինչ ծերեդ էլի։ Աղջիկ, դժվար ես էլ չեմ ասում, ասում եմ գնամ մի հատ ծերեդ էլի, մի հատ դեղցը բանը, մի հատ ջոգը մեզ էլի, մի հատ ոնց որ ծերեդ էլի, էլի ոնց որ մի հատ, հա։ Չհասկացա, էս ուզում ես որ ծերությանից դավաճանես, հա՞։ Ուզում ես գնաս Լևի՞։ Չէ, հենց ավելի շատ կուզեի, որ Լևը գար իմ մոտ, էլի, ոնց որ սենց մի հատ շարժվեինք, էլի, մի թեթև։ Ի, դատարկ-մատարկ մի խոս այ տղա։ Էսքան դիմացել ես, էս 2 ժամն էլ դիմացի։ Աղջի, ես քեզ սաղ կյանք չեմ դավաճանել, դու գիտես, պապայի գերեզման։ Հələ ու դավաճանեի։ Արա դե, բայց հիմի ինձ որ ուզում եմ մի հատ թեթևցած է, թամ էլի ես փուջ աշխարհից, մի հատ բերես ես, մի այս, սենց, մի հատ ու վсё էլի։ Այ բալամ, ես չեմ հասկանում, այդ դրանք ինչ են կարում անեն, որ ես չեմ անում, հա։ Վայ, շան տղան է։ Լիքը բան։ Ես կասեի ռիք։ Այդ որը տենց ես ասում, իսկ ու այդ լիրբը, այդ անբարոյականը։ Հա։ Ինքը կարա կուխնյայում հաց սարքի, դու էլ այդ ընթացքում զալից կուխնյա ինձ ձեռք գցես կրծքերից, կարա։ Արա, այդ շնորհը քեզ հո ի վերուստ տված չի եղել, էդի պրոստը տարիների հետ իներցիա է, էլի, ոնց որ կուխնյայից կամաց-կամաց հասավ զալ։ Մենք էլ զբաղվում ենք, էլի, որ լուրերով բան չի լինում։ Խնդրեմ եմ, էլի մի հատ անգա կանչի, էլի, Նայ, նայ, տես, քեզ ինչ եմ ասում, այ բիծա։ Նայ, մենակ։